Parcora, Vortun, Yev Surpakun, Amen. Mi kani hatvats petke kartank Surp Gerkits, Inuchtits ev Noruchtits, Yev kzerutsenk ait hatvatsneri het kap verapetyal. Arachin hatvatsa vor uzumem kartal, sa 132-erord sagmosne, 11-ից 18 tnere. Parcora, Vortun, Surpakun, Amen. Տերը ճշմարտությամբ երդվեց Դավթին ու հետ չի դառնա դրանից։ Քո որովայնի պտղից մեկին նստեցնելու եմ քո գահին։ Եթե քո որդիները պահեն իմ ուխտն ու վկայությունները, որոնք սովորեցնելու եմ իրենց, ապա նրանց որդիներն էլ քո գահին կնստեն հավիտյան։ Քանի որ Տերը Սիոնը ընտրեց, այն իր բնակության համար ցանկացավ։ Սա իմ հավիտենական հանգիստը, սրա մեջ եմ բնակվելու, քանի որ սա ցանկացա։ Նրա պաշարն առատությամբ օրհնելու են նրա աղքատներին հույսով կշտացնել, հացով կշտացնելու են նրա քահանաներին փրկություն եմ հագցնելու ու նրա սրբերը ցնծությամբ բարձրաձայն աղաղակելու են այնտեղ Դավթին եղջյուր եմ բուսցնելու ճրակ եմ սահմանել իմ օծյալի համար նրա թշնամիներին ամոթ եմ հագցնելու բայց նրա վրա իր թագը ծաղկելու է Այս սաղմոսը, որ մարգարեություն էր Հիսուս Քրիստոսի մասին, երկու հատված կկարդամ ձեր ուշադրությունը կգրավեմ դրա վրա և կտեսնենք ինչպես մարգարեությունը կատարվեց. Առաջին սա 132-րդ սաղմոսի 11-րդ տունն է, որ ասում է Տերը ճշմարտությամբ երդվեց Դավթին ու ետ չի դառնա դրանից, քո որովայնի պտղից մեկին նստեցնելու եմ քո գահին։ Տեր Աստվածը տարօրինակ խոստում է տալիս Դավթին, ասում է քո որովայնի պտղից մեկին նստեցնելու եմ։ Դավիթը տղամարդ էր, որովայնի պտուղ չուներ, բայց որպեսզի հասկանանք այս գաղտնիքը, կարդանք այս մարգարեության կատարումը։ Սա Ղուկասի ավետարանն է, առաջի գլխի 39-ից. Այդ օրերին Մարիամը վեր կացավ և շտապ գնաց լեռնային շրջանը Հուդայի քաղաքը։ Եվ մտնելով Զաքարիայի տունը բարևեց Եղիսաբեթին։ Եվ երբ Եղիսաբեթը լսեց Մարիամի ողջույնը, մանուկը խաղաց նրա որովայնում և Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով։ Եվ նա բարձր ձայնով խոսեց ու ասաց. «Օրհնյալ ես դու կանանչ պեջ և օրհնյալ է քո որովայնի պտուղը»։ Ահա տեսնում ենք, որ Տեր Աստվածը Դավթին ասել քո որովայնի պտուղը պետք է նստեցնեմ Հավիտյան թագավոր, և ահա այստեղ տեսնում ենք, որ այդ նույն քո որովայնի պտուղը օրհնյալ է, ասում է Եղիսաբեթը Զաքարիայի կինը մեր տիրամորը Մարիամին, որովհետև Աստված ուզում է ասի, որ Դավթի որովայնի պտուղը հենց Մարիամի որովայնի պտուղն էր, որովհետև գիտեք ինչպես են երեխա ունենում, տղամարդու սերմը սերմից է երեխան ծնվում, բայց քանի որ ասում էր Դավթի քո որովայնի պտուղը, սա մարգարեություն էր, որ տղամարդու սերմից չպտի ծնվի, այո, Դավթի սերունդից պետք է լիներ, բայց տղամարդու սերմից չպտի լիներ ծնունդ, այլ որովայնի պտուղ պետք է լիներ, դրա համար Դավթի սերունդից եղող Մարիամը, որ այստեղ ներկայացնում էր այդ մարգարեության կատարումը, նա ինքն էր, այդ Դավիթն էր, Դավթի որովայնի պտուղն էր, որ կրում էր իր մեջ։ Սա այս առաջի մարգարեությունը, որ այս 138-րդ սաղմոսի մեջ կար, որ կատարվեց Տիրամոր հետ և նրա որովայնի պտղի մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Երկրորդ մարգարեությունը, այնտեղ Դավթին եղջյուր եմ բուսեցնելու, ճրակ եմ սահմանել իմ օծյալի համար։ Սա էլ այս մարգարեությունն էլ կատարվում է նորից Հիսուս Քրիստոսի հետ և այս մարգարեությունը հիմա կարդանք։ Օրհնյալ լինի Իսրայելի Տեր Աստվածը, որ այցելեց ու փրկություն բերեց իր ժողովրդին, և փրկության եղջյուր հանեց մեզ համար իր Դավիթ ծառայի տանը։ Նորից կարդամ այդ հատվածը, այնտեղ Դավթին եղջյուր են բուսցնելու, ասում է Տեր Աստվածը այս սաղմոսի մեջ, և այստեղ Զաքարիան, Եղիսաբեթի ամուսինը, Զաքարիա քահանան, այս մարգարեությունը Սուրբ Հոգով լցված, այս մարգարեությունը մեկնաբանում է։
Օրդնալին Իսրայելի Տեր Աստվածը, որ այցելեց ու փրկություն բերեց իր ժողովրդին եւ փրկության եղջյուր հանեց մեզ համար իր Դավիթ ծառայի տանը. Ինչպես սկզբից ի վեր խոսել էր իր սուրբ մարգարեների բերանով, փրկել մեզ մեր թշնամիներից, մեզ ատողների ձեռքից, մեր հայրերի հանդեպ իր ողորմությունը ցույց տալ, հիշելով իր սուրբ ուխտը, թե կշնորի մեզ այն, ինչ երդումով խոստացել էր մեր հայր Աբրահամին, որպեսզի առանց վախի մեր թշնամիների ձեռքից ազատված իրեն ծառայենք, սրբությամբ և արդարությամբ նրա առջև մեր կյանքի բոլոր օրերում. Սա Եղիսաբեթի ամուսին Զաքարիայի մարգարեությունն էր, երբ որ Սուրբ Հոգով լցվեց, և Եղիսաբեթը Սուրբ Հոգով լցված մարգարեացավ Մարիամի որովայնի պտղի համար, և նրա ամուսինը Զաքարիան Սուրբ Հոգով լցված մարգարեացավ Քրիստոսի մասին, այդ եղջյուրի մասին, որ Դավթի տնից պետք է դուրս գար. Ինչ էր նշանակում եղջյուր և ինչ էին հասկանում եղջյուր կարդալով այդ ժամանակվա հրեաները և այս մարգարեությունները, որպեսզի ավելի հասկանալի լինի, պետք է մի քիչ հետ դառնանք և տեսնենք ինչ էր եղջյուրը և ինչ էր նշանակում։ Եղջյուրը նախ նշանակում էր արքայություն, որովհետև եղջյուրի մեջ էր պահվում միրոնը, սուրբ յուղը, որով օծում էին արքաներին։ Եթե հիշում եք, Սամվել մարգարեն եղջյուրից հանեց յուղը և օծեց Դավիթին։ Եվ այսպես քահանաներին և թագավորներին օծում էին այս եղջյուրով, և առաջի հերթին այս եղջյուրը նշանակում էր արքայություն։ Երկրորդ նշանակությունը եղջյուրի նշանակում էր ուժ, զորություն, հա, նշանակում էր զենք և փառք։ Տեսեք, ինչ ասում Սիմոն Ծերունին։ Նա հոգով տաճար եկավ, երբ ծնողները Հիսուս մանկանը բերեցին, որ նրան ամեն ինչ որ օրենքի սովորության համաձայն պետք է, նա իր գիրքը վերցրեց նրան, օրհնեց Աստծուն և ասաց. «Տեր, այժմ խաղաղությամբ արձակիր քո ծառային ըստ քո խոսքի, որովհետև իմ աչքերը տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր բոլոր ժողովուրդների առջև, որպես լույս հեթանոսներին լուսավորելու և փառք քո Իսրայել ժողովրդի համար»։ Շատերը գտնում են, որ այս Սիմեոն Ծերունին ինքը քահանա էր և ինքը հենց կատարեց այդ նվիրատվությունը, երբ որ վերցրեց Հիսուս մանուկին և նվիրեց Աստծուն։ Եվ այստեղ տեսնում ենք արքայության և փառքի մասին ա խոսում Սիմեոն Ծերունին։ Եվ մենք էլ, եթե հիշում եք, հայրմերը աղոթելուց, վերջի բառերը ասելուց, ասում ենք «Զիքոյ արքայություն և զորություն և փառք»։ Եվ ինչ ենք անում, խաչակնքվում ենք այդ ժամանակ։ Եվ եկեղեցին դեռ շատ հին ժամանակներից այս եղջյուրները մեկնում էր որպես Քրիստոսի խաչապայտը, որպես Քրիստոսի խաչը, սա է մեր զորությունը, սրանով Տերը հաստատեց իր արքայությունը, և սա է մեր զենքը, որով մենք պետք է կանգնենք բոլոր ուրեմն սատանայի զորությունների առջև։ Հիշում եք Ակաբ թագավորը, երբ որ գնում էր ասորիների վրա կռիվ և մարգարեներին կանչեց և ասում էր գնամ, թե չգնամ կռիվ, բոլոր կեղծ մարգարեները ասում էին գնա, և դրանց գլխավոր կեղծ մարգարեն պոզեր էր շինել և ասում էր այս պոզերով կհաղթես ասորիներին, այսինքն դա մի խորհրդանիշ էր Ակաբի զորության, հզորության և այլը։ Եվ տեսնում ենք, որ աշխարհը իր զորությունն ունի, և այս եղջյուրները, այս պոզերը խորհրդանշում են նաև զորությունը, սակայն մեր զորությունը աշխարհային չի, մեր զորությունը խաչն է, որ Քրիստոսը մեզ տվեց որպես այդ եղջյուրները։ Մենք գիտենք, որ եղջյուրները կենդանիների, այդ եղջրավոր կենդանիների գլխին են լինում, չէ՞, և այդ կենդանիների զորությունը իրանց եղջյուրներն է, իրանք առյուծների նման, վագրերի նման ճանկեր չունեն, ատամներ չունեն, որ բան, իրանց միակ զորությունը եղջյուրն է, եթե իրանք հաջողացնեն գիշատիչին հարվածեն եղջյուրներով, գիշատիչը փախնում է և մեռնում է, այսինքն այդ զորությունը եղջյուրներն է, եթե իրանց այդ եղջյուրները կոտրվեն, բոլոր ամեն տեսակի պաշտպանությունից կենդանիները, այդ եղջրավոր կենդանիները կզրկվեն։ Սա նույնն է մեզ համար, եթե մենք խաչը մի կողմ դնենք,
Մենք կզրկվենք ամեն տեսակի պաշտպանությունից։ Մեր զորությունը Քրիստոսի խաչն է։ Սատանան այս բանը շատ լավ գիտի, դրա համար այսպես տարբեր բարի գաղափարներով ինքը աշխատում է ամեն բան անի, որպեսզի Քրիստոսի եկեղեցին, քրիստոնյաները հրաժարվեն խաչից։ Հին եկեղեցու հայրերին, որ կարդում ենք, Եփրեմ ասորին, Բարսախ կեսարացին, Հովանես ոսկեբերանը, անթատ խորհուրդ են տալիս իրենց հոտին, իրենց հավատացյալներին հաճախակի խաչանել։ Հովանես ոսկեբերանը ասում է, տնից դուրս գալուց առաջ քրիստոնյան անպայման պետք է խաչակնքի իրեն և մի աղոտ քանի, որը շատ նման է այն աղոտքին, որ մենք անում ենք մկրտությունից առաջ, ասում է պետք է քանի որ դուրս են գալիս աշխարհ, դուրս են գալիս այսպես արտաքին միջավայր և սատանակա չար մարդիկ կան պետք է աղոթենք և ասենք Տեր Աստված քո խաչով պահպանիր ինձ սատանայից, նրա չար զորությունից, նրա չար մարդկանցից և հրաժարվելով հրաժարվենք և մենք որպես քրիստոնյաներ մտնում ենք այդ աշխարհը և մենք որպես քրիստոնյա զորություն ա պետք մեզ, զենք ա պետք և այդ զենքը մեր խաչը պետք ա լինի և մեր խաչակնքվելը չարի ամեն զորությունների հանդեպ։ Եվ այսօր տեսնում ենք, որ աշխարհում այս բարի, չակերտավոր բարի գաղափարներ են տարածում, որ եկեք խաչերը վերացնենք, առաջի գործը, որ եղավ այս մեծ բաժանումների ժամանակ եկեղեցու, որ տարբեր տեսակի ճյուղավորումներ առաջացան, առաջին գործը, որ եղավ, սրանք սկսեցին պայքարել խաչի դեմ, սկսեցին հանել խաչերը իրանց եկեղեցիների վրայից, իրանց վրայից խաչերը սկսեցին հանել, որովհետև սատանան վախենում է խաչի նշանից, սատանան վախենում է այդ խաչի զորությունից և մարդկանց տարբեր գաղափարներով հանել տվեց այս խաչի նշանները, որպեսի ազատորեն գործի, ազատորեն իրա դիվային զորությունները տարածվեն։ Եվ այս վերջերս կարդացի մեկ շվեդ եկեղեցու մեկ եպիսկոպոս պաշտոնական այդպես առաջարկություն էր արել իրանց եկեղեցու անդամներին, ասում էր եկեք մեր վրայից խաչերը հանենք, քանի որ մուսուլմանները մեր երկրում շատ են, կարող է տեսնեն մեր վրա խաչը, նեղվեն, բան, մարդկանց չգազազացնենք էլ, եկեք մեր խաչերը անենք, սա եկեղեցու եպիսկոպոս է ասում, սա ցույց է տալիս, թե սատանան ինչքան կարա մարդկանց մոլորեսնի և այսպես զրկի մեր զորությունից, մեր ուժից, որը խաչն է, որը ուրեմն մեր համար մեր հայրերը տվել են որպես զորություն։ Եվ երբ որ մենք կարդում ենք սրբերի կյանքը, տեսնում ենք, որ ամենամեծ զենքը, որ սրբերը օգտագործել են ցանկացած նեղության մեջ, ցանկացած դիվային հարցակումների ժամանակ, սա խաչն ա եղել և խաչակնքվելն ա եղել։ Եվ մարդիկ ինչքան մեծ հարցակումներ ունեցել, Քրիստոսի անունը տալով, խաչ հանելով ազատագրվել են և սատանան տեսնելով այդ խաչի նշանը փախել ա և մի կողմ ա ուրեմն կորչել և գնացել։ Իսկ այն մարդիկ, որոնք մոռացել են այս բանը, շատ հաճախ կապնվել են սատանայից, դրա համար ոսկեբերան հայրապետը ասում էր, որ այնքան հաճախակի խաչ արեք ձեր վրա, որ դառնա սովորություն, որ հանկարծ մի այսպես անսպասելի, մի դժվար բան հանդիպի, այդ սովորությունը շնչելու նման դուք անմիջապես խաչակնքեք և խաչի նշանով պահպանեք ձեր անձը ամեն տեսակի դիվային զորություններից։ Սրբերից մեկը, որ Վանքում ապրում էր և սուրբ մի կյանք էր ապրում, մի օր ինքն իրան որոշեց, առանց իր ղեկավարին հարցնելու, որոշեց առանձնանա և առանձին ապրի, չշփվի այդ Վանքի եղբայրների հետ, գնաց այդ վանահորը խնդրեց, ասեց ես իմ սրտի մեջ ցանկություն եմ զգում, որպեսզի գնամ և առանձին մի խցում ապրեմ, ճգնեմ և այսպես, իսկ վանահայրը ասեց դու դեռ երիտասարդ ես և Աստված այդ մարդկանց, որ առանձնացնում է, Աստված հատուկ այցելություն անում, դու դեռ երիտասարդ ես, քեզ համար ավելի ուրեմն օգտակար է, որպեսզի եղբայրների հետ ապրես, այդ շփման մեջ քո անձը խոնարհեցնես։ Եվ մեզ էլ գիտեք, շատ հաճախ մտածում ենք գնանք նստենք մեր տները, Աստծո խոսքը կա, մենք մեր համար աղոթք անենք, Աստծո խոսքը կարդանք, չշփվենք եղբայրների քույրերի հետ, չգանք աղոթաժողովների, մտածում ենք լավ է, մի կողմից լավ է, որովհետև ոչ մեկ մեզ չի տեսնում, մեր սխալները չի երևում, երբ որ մարդու հետ չես շփվում, մարդու հետ չես խոսում, ինչ-որ իր հետ աշխատանք չես անում, այսպես բան ա, բայց եվ դու էլ քո մասին լավ կարծիք ես ունեմ, բայց երբ որ եղբայրների քույրերի մեջ մեկը մի խոսք ասում, մեկը մի բան ա անում և այլն, դու քո մեջ տեսնում ես քո թերությունները, քո սխալները և այլն։ Դրա համար այս իմաստուն
հայրը ասում էր այդ երիտասարդին, որ մնա եղբայրների մեջ, որպեսզի խոնարհություն սովորես, բայց այս մարդը շատ այսպես համառ լինում եւ այնքան է խնդրում աղաչում վերջը, ասա հայրը ասում է մեկ այսպես խոս կարուցեք այս մարդու համար, թող մտնի եւ այդտեղ ապրի։ Սա մտնում է մեծ խորը ճգնությունների մեջ, սկսում է մի քանի օրը մեկ հաց ուտել, ջուր համարյա չխմել եւ այլն, եւ այսպես աղոթքանում եւ ինչ որ մի պահ է գալիս, որ ինքը իր մտքում ասում է, ես երևի արժանացել եմ այն պահին, որ Աստված ինձ այցելություն անի, եւ սկսում է Աստծուն աղոթքանել, Տեր Աստված ինչ կլինի, այցելի իր ինձ, ուզում եմ քեզ տեսնեմ, հիշում է ինչ որ դեպքեր, որ ինչ որ մարդիկ տեսել են Աստծուն եւ այլն։ Եվ Սատանայից մեկ հրեշտակ է գալիս եւ սկսում է սրուցել սրա հետ, սա էլ մոռանում է խաչակնքի։ Այն ժամանակ նույնիսկ երբ որ մարդ են հանդիպել, խաչակնքել է, որտեվ իմացել են Սատանայի բանը։ Այս հրեշտակը հանդիպում է, այս մարդը մոռանում է խաչակնքի եւ սկսում է զրույցի բռնվել սրա հետ։ Հրեշտակն ասում է, Աստված ինձ ուղարկել է եւ ասում է, որ դու դեռ դու չես կարող ինձ տեսնել։ Գիտեք, քրիստոնյաներին Սատանան քրիստոնեական բառերով է խաբում, անհավատներին հարստությամբ, հաճույքներով եւ այլն, քրիստոնյաներին քրիստոնեական ձեւով։ Ասում է, Աստծուն ոչ մեկ չի կարող տեսնել եւ ապրի, Աստծուն ով որ տեսավ կվերանա, դրա համար Աստված ինձ ուղարկել, այսպես քրիստոնեական, այսպես կարծես Սուրբ գրքից ճիշտ-ճիշտ խոսքեր ասելով, սակայն նպատակը սա էր, որ հեռացնել, եւ ասում է, որ ինձ ուղարկել, ես քեզ հետ կլինեմ, դու դեռ պետք է ավելի այսպես ճկնես, բանանես, մինչեւ որ մի օր Աստծուն կտեսնես։ Եվ այսպես տարիներով էս եւ հրեշտակ ասում է, ես կսովորեմ աստվածային բաները եւ այլն։ Եվ այս մարդուն ինչ որ զորություններ են գալիս այն աստիճանի, որ սկսում է մարգարեություններ անել եւ կատարվում են, սկսում է աղոթքանել, մարդիկ բժշկվում են, տարբեր տեսակի հրաշքներ, եւ ավելի ու ավելի սկսում է հպարտանալ, մտածելով, որ իրոք այսպես է։ Եվ երբ որ ես երեխայի մորքուրը, որ հիմա մահացել է, իմ մորքուրը աշխատում էր լամպվի գործարանում այդ, եւ այնտեղ մի հատ կին կար, որ կոֆե էր նայում, եւ այդ մորքուրը դրան շատ էր հարգում, ասում էր, ինչ ասում է, լինում է, ես էլ խիստ անհավատ մարդ էի, օրինակ ասում էր, այսօր բաժակս նայել է տիկին, ինչ էր անում, վերջը Անիցա էր, ինչ էր, տիկին Անիցան բաժակս նայել է, ախպորիցս իր ախպերը, իմ քեռին, այսինքն Սիբիրում էր ապրում այդ ժամանակ, ախպորիցս վաղը մյուս օրը պիտի նամակ գա, մեկ ասեց, ահա նայեց մարդու ու եկավ այդ նամակը, ասել էր, չգիտեի դրան ինչ պատասխանեի, բայց քանի որ չէի հավատում ոչ Աստծուն, ոչ էլ Սատանային, մտածում էի դեպք ա եղավ էլի, բայց ինքը ինչ որ անդա սենց կոֆեի բաժակը այդ կինը նայում էր եւ կատարվում էր, ինչ եմ սա պատմում, որ կարա լինի, որ չարը մարգարեություններ անի եւ կատարվի, հետո որ մեծացա, ոչ թե մեծացա, այլ դարձի եկա եւ այսպես սկսեցի հասկանալ բանը ինչումնա եւ կարդացի այս մարգարեությունները ինչպես են կատարվում, գիտեք, Սատանան հոգեվոր էակ ա եւ ինքը տեսել ա, որ քերիս ասենք ամսի 10-ին նամակ ա գրել, Սամալ գնացել է Սամալոտ, երկու օրը տեղ, Սամալոտը գալիս է 3 օրը տեղ, ենթադրենք էլ 3 ժամ, մի ժամ էլ սովետի փոստն էլ մի քիչ լավ չի աշխատում, մի օր էլ տեղ, ասենք մոտավորապես 3-4 օրից ասում է կհասնի, հա, ինքը տեսել է այդ գրելու ժամանակ, այդ փոստը գցելու ժամանակ, այդ մարդը ոչի տեսել իմ մորքուրը, բայց Սատանան տեսել է, եկել այդ կնգան, ասում է 2 օրից այդ նամակը կլնիս, թե քանի որ ինքը Սամալոտից էլ արագ, ինքնաթերից էլ արագ, ամեն ինչից էլ արագ, այսպես այսպեսի մարգարեություններ կատարվում են, եթե այսպես Սատանայի ծառաները մարգարեություններ անան եւ կատարեն, մի զարմացեք, մի զարուրեք, սրանք սովորական սթիզ բաներ են, ուրեմն որ կատարվում են, եւ շատ հինուխտը որ կարդում ենք, Տեր Աստված ասում է, եթե մարգարեն մարգարեություն անի եւ կատարվի, հետո գնանք ուրիշ աստվածների պաշտելու, այդ մարգարեին սպանեք, իզնից չի, բայց չի ասում չի կատարվի, ասում եթե կատարվի, այսինքն Աստված էլ է թույլ տալիս, որ այսպես մարգարեությունները կատարվի, որպեսզի մարդկանց բանը երևա, սրտում ինչ կա։ Վերջը, մարգարեությունները անում, բժշկությունները անում եւ այլ եւ այլն, մարդիկ այսպես համբավը տարածումը, մարդիկ սկսում են գալ այս մարդու մոտ եւ իրան այսպես մեծ արել, կարծես մեծ մեկը, եւ եղբայրները աղոթք են անում բան եւ մի բանի վրա են գլխին գնում, որ այս զորությունը Աստծուց չի, այս մարդը հինուխտ անգիր իմանում է, բայց նոր ուխտից ընդհանրապես ոչ մի բան չի խոսում, ով ում գալիս է, հինուխտը մեկնում անգիր ասում աբան, նոր ուխտից ընդհանրապես, նույնիսկ այսպես առամարական է վերաբերում նոր ուխտի հանդեպ, եւ եղբայրները հավաքվում են, աղոթք են անում այս մարդու բանի մոտ, խցի մոտ, եւ երբ որ աղոթում են, տեսնում են, որ հրեշտակը, այսպես չարի հրեշտակը կանգնած եւ իր ականջին խոսում է,
Եվ երբ որ աղոտք են անում, հրեշտակը չքանում է, խաչակ ընկում են, եւ հրեշտակը չքանում է, եւ այս եղբորը դուրս են հանում եւ ասում են Աստծո խոսքից մի բան ասա, այս մարդը խուլու համրի նման ոչ մի բան չի հիշում, ոչ մի բան, մինչեւ այդ որ անգիր ասում էր հին ուխտը մեկնություններ անում, մարգարեություններ անում, տար չի հիշում նոր կտականից, եւ ինքը արդեն այստեղ հասկանում է, որ ինքն էլ է խաբված եղել եւ շատ երկար ապաշխարություն անցնելուց հետո Աստված իր աշնորը հետաուղարկում, վերականգնվում է եւ այս մարդը անունը ես լավ չեմ հիշում, բայց ռուս եկեղեցու սրբերից մեկն է, այսպես սրբությամբ ավարտում է իր կյանքը եւ ինքն էլ խնդրում է, որ իր այս պատմությունը գրեն, թե ինչպես Սատանան իրան խաբեց, ինչպես ինքը ընկավ այսպես գայթակղության մեջ եւ ուրեմն մի բանի համար, որ երբ որ հրեշտակը հայտնվեց, մոռացավ խաչակ ընկել եւ այս խաչի նշանը ուրեմն անչարեց։ Պողոս Առաքյալը ասում է, որ մարդու կնոջ գլուխը մարդն է, մարդու գլուխը Քրիստոսն է, քանի որ ասացի, որ եղջյուրները գլխի վրա են, չէ՞, սա եւ այդ եղջյուրները նշանակում են ուժ, զորություն, նշանակում են փառք, այսինքն մարդու տղամարդու փառքը Քրիստոսն է, եւ այս փառքը, այս զենքը, այս զորությունը աշխարհային փառք, աշխարհային զորություն մի հասկացեք, այլ հասկացեք խաչի զորությունը, խաչի զենքը, խաչի ուրեմն թագավորությունը։ Եվ մեր փառքը պետքա լինի Քրիստոսը, մեր գլուխը, եւ Քրիստոսը, ինչպես Պողոս, նույն Պողոս Առաքյալ ասում է, ես չեմ ուզում մի բան տեսնել ձեր մեջ, բացի Քրիստոսից, այն էլ խաչը ելած։ Աստված ուզում է մեր մեջ տեսնի միայն Քրիստոսին, այն էլ խաչը ելած, որովհետև սա է մեր զորությունը, մեր ուժը եւ մեր թագավորությունը եւ մեր փառքը։ Մենք Սաղմոս էլ կարդանք, Սաղմոս 75-ը։ Գոյություն ենք մատուցում քեզ, ով Աստված, գոյություն ենք մատուցում քեզ, քո հրաշալի գործերը հռչակում են, որ քո անունը մոտ է, երբ ժամը հասնի, ուղիղ դատաստան ես տեսնելու, երկիրն ու նրա բոլոր բնակիչները մաշվեցին, նրա սյուները ես հաստատեցի, անմիտներին ասացի, հիմարաբար մի վարվեք, վամբարիշներին, եղջյուր մի բարձրացրեք, ձեր եղջյուրները վեր մի բարձրացրեք, մի խոսեք կարծրացած պարանոցներով, քանի որ մեծությունը ոչ արևելքից է գալիս, ոչ արևմուտքից, ոչ էլ անապատից, այլ Աստված է դատավոր, մեկին ցածրացնում է, մյուսին բարձրացնում, քանի որ Տիրոջ ձեռքին բաժակ կա ու գինին կարմիր է, այն խառնուրդով լի է, ու այնտեղից թափում է, եւ երկրի բոլոր մեղավորները դրա մրուրը քամելով խմելու են, բայց ես հավիտյան գովելու եմ, փառաբանություն եմ երգելու Հակոբի Աստծուն, անբարիշների բոլոր եղջյուրները պիտի փշրեմ, իսկ արդարի եղջյուրները պիտի բարձրանան, ասում է Դավիթը իր Սաղմոսով, անբարիշների եղջյուրները, անբարիշների զորությունը, այս հեթանոսական աշխարհի զորությունը զենքնա, ուժնա, անբարտավանությունը, հպարտությունը, փողը, չէ՞, եւ այսպեսի բաներ, որ գիտենք ինչ որ աշխարհում կա, մեր եղջյուրները, որով պիտի կոտրվեն այս անբարիշների բոլոր եղջյուրները, սա Քրիստոսի խաչն է, եւ Քրիստոսի խաչը մեր կյանքում, այսօր ինչի քրիստոնյաները չեն կարողանում այս աշխարհի գայթակղություններին հաղթել, ինչի չեն կարողանում աշխարհի մեջ աղ եւ լույս դնել, որովհետեւ մենք մի կողմ ենք դրել մեր եղջյուրները, իսկ նրանք իրենց եղջյուրները բարձր են պահում, մենք մի կողմ ենք դրել խաչը եւ արհամարել ենք, եւ այս խաչը միայն մեր վրա կամ մեր ձեռքը չի, այդ խաչը խաչի կյանքն է, որով մենք պետք է ապրենք, խաչի կյանքը։ Մենք երբ որ մի փոքր նեղություն ենք կրում, շատ տրտմում ենք, երբ որ մի փոքր հիվանդություն ենք ունենում, շատ տրտմում ենք, երբ որ Քրիստոսի համար մենք պետք է չարչարվենք, մենք փախնում ենք այդ չարչարանքից, խաչը չարչարանք է, Քրիստոսն ասեց, վերցրեք ձեր խաչերը, հետևեք ինձ, չէ, բայց մենք ամեն բան անում ենք, որպեսզի չարչարանքից փախնենք, ամեն բան անում ենք, որպեսզի նեղությունից փախնենք, պարզա որ ինքներս մեր գլխին չարչարանք ու փորձանք չպետք փնտրենք, պետք էլ չի փնտրել, եթե մենք Քրիստոսի կյանքը ապրենք, այդ նեղությունը, այդ չարչարանքը ինքստինքյան կգա,
Եվ քանի որ մենք հրաժարվում ենք այս լեգությունից, այս չարչարանքից, որով պետք է մենք հաղթենք աշխարհին, աշխարհը սկսում է մեզ հաղթել։ Եվ մենք ուզում ենք աշխարհի հետ աշխարհի մեթոդներով, ուրեմն աշխարհի զորությունով, ուզում ենք փողով հաղթենք փողերին, ուզում ենք շատ փող ունենանք որպես քրիստոնյաներ, բայց սա աշխարհի զենքն է։ Ուզում ենք զորություն ունենանք մենք հպարտությունով, մեր բաներով հաղթենք աշխարհին, բայց սա աշխարհի զենքն է, աշխարհի զենքերով մենք աշխարհին չենք կարող հաղթել։ Քրիստոսի խաչը հիմարություն է հեթանոսական աշխարհի համար։ Ինչ աշտակում չարչարվել, նեղություն քաշել, դժվարություն քաշել, սարով ո՞նց կարաս հաղթես։ Բայց նայեք քրիստոնեական պատմությունը։ Երբ որ Քրիստոսը խաչվեց, երրորդ օրը հարություն առավ, 12 առաքյալ, որոնցից մեկը ամենաշատը աշխատեց, Պողոս առաքյալը, ամբողջ այն ժամանակվա աշխարհը, Հնդկաստանից մինչև Իսպանիա, մինչև բրիտանական այդ կղզիները, տարածեցին ավետարանը։ Եվ ինչպես էին տարածում։ Ալեքսանդր Մակեդոնացին ո՞նց էր տարածում իր թագավորությունը։ Զենքով, զրահով, իր խելքով, իր հզորությունով մտնում էր, գրավում էր, այդ ժողովրդներին ստրկացնում էր, ճնշում էր, իր թագավորությունը տարածում էր։ Հռոմը ո՞նց էր տարածում, նույն ձևի, Չինգիզխանը ո՞նց տարածեց։ Այսինքն աշխարհի մեթոդները շատ պարզ է։ Զենքով, զրահով, ուժով, Մուհամեդը նույն բանը արեց, չէ՞։ Եվ սա զարմանալի չի, նորմալ է, երբ որ մարդը իր ուժով թույլին խեղճացնում է։ Բայց հիմա նայեք քրիստոնյաները, ի՞նչ էին անում քրիստոնյաները, ի՞նչ զենք էին պահում իրանց ձեռքը, ո՞ւմ էին խեղճացնում։ Այդ մարդկանց սպանում էին, կարդացեք առաջի դարի քրիստոնյաների կյանքը, ամբողջ աշխարհը դուսեր եկել իրանց դեմ, այդ մարդիկ անզեն էին, ոչ մի բան չկար, ամբողջ Հռոմի զորությունը, ամբողջ այդ հեթանոսական զորությունը, ամբողջ այդ իշխանությունը, ուժը, բանակը, սովորական մարդիկ, դևերի այդ զորությունները, այդ կուրքերով իրանց ամենչով դուս էին եկել, անզեն, խեղճ ու կրակ աշխարհի տեսանկյունից, եւ այո, իրանք խեղճ ու կրակ սովորական հասարակ մարդ, դուս էին եկել սրանց եւ սպանում էին, վառում էին, կաշիները քերում էին, չէ՞, իրանց ունեցվածքը վերցնում էին, եւ ինչ եղավ, սովորական աշխարհի իմաստով ինչ դիլներ, պետք է քրիստոնյաները ոչնչանային, հեթանոսները հաղթեին, չէ՞, բայց ինչ եղավ, հեթանոսությունը կործանվեց, քրիստոնյաները հաղթեցին։ Աշխարհային իմաստով սա հիմարություն էր իրոք, բայց Աստված այսպիսի բաները անում։ Սա է, քրիստոնյաները ո՞նց հաղթեցին, խաչի զորությունով։ Ով դուրս եկավ կրակես Ներոնի վրա, կամ նետ արձակեցին, կամ ի՞նչ արեցին, մարդիկ իրանց իրոք այդ խաչի ճանապարհը ապրեցին, եւ Աստված այնպես, այնպիսի մի զորություն այդ խաչի միջոցով, այդ խաչի կյանքի միջոցով տարածեց, որ բոլոր հեթանոսական բաները կործանվեցին։ Այս վերջերս Համլետ եղբայրը մի հատ գիրք էր բանարել այդ առաջի քրիստոնյաների չարչարանքների մասին, անենց են քարոզել, որ ասում է բանը, դակլադունցը, հա, զեկույցա գրում Հռոմի այդ բաներից մեկը կայսրին, ասում է զոհ չեն անում արդեն տաճարներում, զոհի միսը չկա, ոչ մի բան չկա, որ տաճար մտնող չկա, հեթանոսական էլի, այդ զոհի միսը բան չի վաճառում, որովհետև զոհանող չկա։ Նենց էին տարածել այս, ուրեմն քրիստո այդ ժամանակվա մեր եղբայրները, քույրերը, մեր հայրերը, մեր քրիստոնյա, ուրեմն հայրերը, տատիները, պապիները, նենց էին ապրելու տարածել, որ հեթանոսությունը ոչնչացել էր լիովին, եւ ասում է բաներ ձեռնարկենք, որտեւ չի լինում։ Եվ տեսնում ենք, որ այս խաչի զորությունով հաղթել էին։ Հիմա մենք ճիշտ հակառակն ենք անում։ Մենք ուզում ենք մեր զորությունով կամ աշխարհային իմաստությունով, տրամաբանությունով, հիմա էլ շատ մոդայա հոգեբանությունը, չէ՞, հոգեբանությունով, դե ես շատ գիտեմ ինչերով, ուզում ենք Քրիստոսի թագավորությունը տարածենք անհնարը։ Մենք պարտվելու ենք եւ պարտված ենք։ Դրա այսօր ինչի՞ մեր կողքը մարդիկ դարձի չեն գալիս, կամ շատ դժվար են դարձի գալիս, ինչի՞ այսօր մենք չենք կարողանում նույն ձևի աղոլույս լինենք, նույն ձևի տարածենք, որտեղ մենք համաձայն ենք Աստծո խոսքի հետ, մենք համաձայն ենք Աստծո հետ, մենք համաձայն ենք, որ Աստված մեզ օգնի, համաձայն ենք, որ Աստված մեզ օրհնի, համաձայն ենք, որ Աստված մեզ բժշկի, եւ Աստված իր սիրով այս բաները անում է, բայց մենք հրաժարվում ենք խաչից, մենք հրաժարվում ենք չարչարանքից, հրաժարվում ենք նեղությունից, չենք ուզում նեղություն կրենք, մենք չենք ուզում Քրիստոսի համար մեռնենք, դա ի՞նչ մեռնել, մենք չենք ուզում մի թեթև նեղություն կրենք Քրիստոսի համար, մենք ալարում ենք քարոզի գանք, ալարում ենք եկեղեցի գնանք, մենք ուզում ենք մեր տները նստած եւ աշխարհային մեթոդներով ուզում ենք աշխարհին հաղթենք, ուզում ենք խելացի բաներ խոսանք, մարդիկ դարձի գան, ուզում ենք մեր անունը հնչի
Քրիստոնյաներն էլ որ քրիստոնեական համայնքում են, էլի աշխարհիկ մեթոդները ուզմեն, ուզմենք մեր անունը հնչի, մեր մասին խոսեն, մեզ բան չասեն, մեզ գովեն, մեզ փառաբանեն, սա աշխարհիկ մեթոդները։ Եվ մենք խաչի, եւ եթե մենք մեզ վիրավորում են, ճիշտ լինի, թե սուտ լինի, սա էական չի, եթե մեզ մի բան են ասում, մի խոսք են ասում, մի հատ թթու խոսք են, մենք վիրավորվում ենք մինչեւ հոգու խորքը։ Մենք Պետրոսի նման չենք կարողանում ուրախանալ, Պետրոսի Հովանեսի, որ ծեծեցին Քրիստոսի համար։ Մենք նեղվում ենք, մենք տարիներով չենք մոռանում այս բանը, մենք չենք կարողանում Քրիստոսի խաչը պահել։ Այս բանը ես ասում եմ թե ձեր համար, թե իմ համար։ Ես ասելով մենք, իրոք նկատի ունեմ մենք։ Ուղղակի հիմա ստեղ կանգնած եմ, ես եմ խոսացողը, բայց սա վերաբերում է և ինձ, և ձեզ։ Ես շատ եմ աղոթում, շատ եմ մտածում, հենց թեկուզ Մարաշի համար, ինչի Մարաշում ավետարանը չի տարածվում, ինչի Աստված չի կարողանում ինձ օգտագործի, որովհետև ես չեմ կարողանում խաչը վերցնել իմ վրա և քայլել, դժվարանում եմ։ Այո, մեղա Աստծո, և սա է գաղտնիքը, եթե մենք հոժարենք նեղություններ կրել, եթե հոժարենք այս զենքը, այս թագավորությունը, այս փառքը, որ Քրիստոսի խաչն է, չամաչենք Քրիստոսի խաչից, այլ Պողոսի համար էսի փառք էր, ասում ես մենակ Քրիստոսի խաչով եմ պարծենում, ինք ուրիշ պարծանք չուներ այս աշխարհում, բայց մենք չենք պարծենում, մենք նույնիսկ ամաչում ենք, ասենք, որ մենք քրիստոնյա ենք, երբ որ տեղը գալիս է, ամաչում ենք, թե չէ, այնպես ենք պահանք, կարծես հեթանոս ենք մեզ։ Իսկ սատանայի ծառաները, տարբեր տեսակի Եհովայի վկաները և ինչերը չեն ամաչում, մենք ամաչում ենք, չենք, որովհետև չենք ուզում նույնիսկ մարդիկ ինչ-որ վատ բան մտածեն մեր մասին, մեր անձը, մեր էգոիզմը մեզ ավելի է հաղթում, և Քրիստոսի խաչը մեր վրա չկա։ Եվ վերջի հատվածը, այո, և կարդացինք, որ Դավթի եղջյուրները բարձրանալու է և ջարդելու է հեթանոսների եղջյուրները, չէ՞ ամբարիշների եղջյուրները, սա Քրիստոսի խաչն է, որ կոտրում է դևերի ուժը, եթե մենք այս խաչը արհամարենք, դևերը չեն հաղթվելու, չեն պարտվելու, ապա մենք ենք պարտվելու։ Եվ վերջի հատվածը, որ կկարդանք և կավարտենք, սա է, Ելից գիրքն է, և զոհասեղանը Սատիմի փայտից շինիր, երկարությունը 5 կանգուն, սեղանը քառակուսի թող լինի, և նրա բարձրությունը 3 կանգուն, և նրա եղջյուրները նրա 4 անկյունների վրա շինիր, նրա եղջյուրները իրենից լինեն, և այն պղնձով պատիր։ Սա ողջակեզի զոհասեղաններ, որը եղջյուրներ պետք է ունենար իրա վրա, սա էլ նույնպես խաչի խորհուրդն էր, որ զոհասեղանը խաչը ինքն էր, որ Քրիստոսը ողջակիզվեց այս խաչի վրա, և ահա քառակուսի էր, այսինքն այդ չափսերը, և եղջյուրներ անպայման շինի, ասում, այս եղջյուրները ցույց էր տալի այդ զոհասեղանի ուժը, ողջակեզի ուժը, Քրիստոսի ուժը, Քրիստոսի խաչի ուժը։ Թող Տեր Աստվածը օրհնի բոլորիս, որպեսզի մենք այս ուժից չհրաժարվենք, խաչից չհրաժարվենք, որպեսզի իրոք կարողանանք այս հեթանոս աշխարհում, այս խավար աշխարհում, այս նոր հեթանոսության մեջ կարողանանք, ուրեմն, Քրիստոսի խաչը ապրել, նեղություն կրել, դժվարություն կրել, հոժարենք Աստծո նեղությունը, դժվարությունը, որպեսզի Աստված կարողանա մեզ օգտագործել ու մեր եղջյուրը բարձրացնել, մեր եկեղեցու եղջյուրը, մեր իղբայրակության եղջյուրը, այսինքն Քրիստոսի խաչը բարձրանա և բոլոր դիվական զորությունները ջարդվեն, փշրվեն, ամբարիշների եղջյուրները կոտրվի և Աստծո թագավորությունը, Աստծո փառքը, Աստծո լույսը թող տարածվի մեր երկրի մեջ, մեր սրտերի մեջ, ամեն։